ամենամահացու թոփ 11 երևույթները, իսկ դուք գիտեիք, աստիճաններով բարձրանալն ինքնաթիռով ճամփորդելուց 81 անգամ ավելի վտանգավոր է։ Վիճակագրական տվյալների համաձայն աշխարհում ամեն օր 151,600 մարդ է մահանում, իսկ այդ ընթացքում 360,000 երեխա լույս աշխարհ գալիս։ Մահվան պատճառները տարբեր մարդկանց մոտ տարբեր են, սկսած տարատեսակ հիվանդություններից վերջացրած դժբախտ պատահարներով։ Բայց երբևէ ձեզ չի հետաքրքրել, թե որոնք են մարդկանց մահ պատճառող ամենատարածված երևույթները։ Օրինակ, մինչդեռ շատերին թվում է օդանավը շատ վտանգավոր է, այն ամենևին էլ չկա ոչ առաջին, ոչ էլ երկրորդ ամենավտանգավոր փոխադրամիջոցների շարքում։ Հետաքրքիր է, որ միայն Միացյալ Նահանգներում աստիճանների ծնկնելու պատճառով ամեն 246-ից մեկը մահանում է։ Իսկ այդ ցուցանիշն ինքնաթիռի դեպքում հավասար է 20,000-ի, այսինքն աստիճաններով բարձրանալ իջնելիս ընկնել մահանալու հավանականությունը ավիավթարից զոհ դառնալու հավանականությունից 81 անգամ մեծ է։ Ձեզ ենք ներկայացնում ամենաշատ մահեր պատճառող 11 երևույթները։ Ցանկը կազմելիս հաշվի են առնվել տարբեր երկրներում գրանցված վիճակագրական ցուցանիշները։ Շների հարձակումներ, թունավոր խայթոցներ, էլեկտրահարություն, հրդե, աստիճանների ծնկնելը, ավիավթարներ, ինքնասպանություն, ռազենային վիրավորումներ, ճանապարհատրանսպորտային պատահարներ։